Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ բոլորս պարբերաբար լսում ենք եւ հետո ավելի շատ ենք լսելու աշխատավարձերի բարձրացման մասին, ինչ-որ աննախադեպ նոր բարձրունքներ իբրեւ հաղթահարելու։ Ես խոսելու եմ աշխատողների մեջ շուրջ 25%-ը կազմող աշխատող աղքատների խորացող սոցիալական խնդիրներից։ Մեր այս հայրենակիցները աշխատում են լրիվ աշխատանքային ռեժիմով եւ ստանում են ավելի ցածր ամսեկան աշխատավարձ, քան նույնիսկ մեկ անձի նվազագույն սպառողական զամբյուղի ամսեկան արժեքն է։ Հիմա ավելի պարզ։ Նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը, սիրելի հայրենակիցներ, այն նվազագույն ամսեկան ծախսն է, որն անհրաժեշտ է մեկ անձի մեկ ամիսը գոյատևելու համար, ոչ թե լավ ապրելու, այլ գոյատևելու։ 2021 թվականին այս իշխանությունը խոստացավ, որ 2026-ին նվազագույն աշխատավարձը պետք է դառնա 85,000 դրամ։ Որպես կանոն այս խոստումն էլ չկատարվեց, փոխարենը անընդհատ խոսում են միջին աշխատավարձի բարձրացումից, ի դեպ այստեղ էլ առանց տարանջատելու, որ դրա մի մասը վիճակագրական թվանկարչությունն է, մի մասը ստվերի վարձատրության ստվերի կրճատում, որոնք որ ըստ էության սոցիալական ուղիղ ազդեցություն չունեն, մի մասն էլ իրական բարձրացում։ Բայց հաջորդ տարի նվազագույն աշխատավարձը, սրանք փաստեր են եւ թվեր, որոնք չեն կարող կեղծել, մնալու է նույնը՝ 75,000 դրամ, շուրջ 7,000 դրամով ավելի պակաս, քան այս տարվա կեսին գրանցված նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը։ 2021 թվականին, ի դեպ, այս տարբերությունը ավելի քիչ էր՝ 2000 դրամ, 68,000 էր նվազագույն աշխատավարձը, 70,000 այդ զամբյուղի արժեքը։ Հաջորդը, որ ավելի կարևոր է, վերանայված Եվրոպական սոցիալական խարտիայի, աշխատանքի միջազգային կազմակերպության համապատասխան կոնվենցիայի պահանջներով, որոնք Հայաստանը շատ վաղուց վավերացրել է, նվազագույն աշխատավարձը չպետք է պակաս լինի միջին աշխատավարձի 40%-ը։ Այդպես էր 2021 թվականին, այդ հարաբերակցությունը 47% էր։ Իսկ այս իշխանությունը խոստանում էր, որ էլ ավելի է լավացնելու աշխատող աղքատների վիճակը, աշխատանքից, սոցիալական նպաստից դեպի աշխատանք եւ այլ խոստումներով։ Իսկ հիմա այս տարվա կեսին այդ հարաբերակցությունը 35% է, այսինքն նվազագույն շեմից 5 տոկոսային կետով պակաս։ Այսինքն այս իշխանությունը ոչ միայն չի կատարել իր նախընտրական եւ ծրագրային խոստումները, այլ նաեւ խախտել է ստանձնած միջազգային պարտավորությունները։ Ի դեպ, այս ընթացքում երկու անգամ էլ մերժել է մեր օրենսդրական առաջարկը նվազագույն աշխատավարձն ինդեքսավորելու վերաբերյալ, այսինքն գների աճին համապատասխան բարձրացնելու վերաբերյալ։ Հետևաբար ակնհայտ է, ինչքան էլ խոսեն, առնվազն նախորդ 5 տարիներին աշխատող աղքատների նկատմամբ վարվել է ոչ թե սոցիալական, այլ հակասոցիալական քաղաքականություն, որի հետևանքով նրանց սոցիալական վիճակը փաստացի եւ շոշափելի վատացել է։ Ավարտում եմ։ Ի դեպ, 2020 թվականին էլ ըստ էության վերացրեցին եկամտահարկի սոցիալական բաղադրիչը, համահարթեցնելով, եւ այսօր աշխատող աղքատը, որ դուք նոր ելույթ եք սկսում։ Ավարտում եմ։ Եւ այսօր կարևոր բան եմ ասում, կարծում եմ բոլորս էլ կարևոր բաներ ենք ասում։ Եւ այսօր աշխատող աղքատը վճարում է նույն դրույքաչափով եկամտահարկ, ինչ որ տասնյակ պատիկներով անգամ ավել ստացող եկամուտ ստացող մեր քաղաքացիները։